Հայաստանում բնակարանի վարձակալության գերբարձր գինն իրական է, արհեստական չէ, քանի որ այսօր մեկ բնակարանի համար դիմում է 3 մարդ։ Տեսակետը հայտնել է անշարժ գույքի գործակալության տնօրեն Վահե Դանիելյանը, հավելելով, որ Հայաստանը ու ռուսների շատ մեծ հոսք կա, փոքր երկիր է եւ դա ինքնաբերաբար բերում է գնի բարձրացման։ Գներն աստիճանաբար սկսել են աճել Ռուսաստանում մոբիլիզացիայի հայտարարումից 4 օր անց։ Ըստ Դանիելյանի, հիմա շատ քիչ ազատ բնակարաններ են մնացել։ Տարվա ընթացքում Երևանում բնակարանի վարձակալության գինն աճել է առնվազն 60-ից 70%-ով, մարտից հետո թանկացել է 30-ից 40%-ով, մոբիլիզացիայի հայտարարումից հետո ևս 30%-ով։ Երևանի փոքր կենտրոնում մեկսենյականոց բնակարանի վարձը սկսվում է 300 000 դրամից, շքեղ նորոգված բնակարանի վարձը կարող է կազմել մինչև 1 միլիոն դրամ և ավելի։ Այդ բնակարանների պահանջարկը կա։ Մայրաքաղաքում ամենամատչելի գներն ու Բարաշենում են, Երևանից դուրս ակտիվություն է նկատվում նաև Ծաղկաձորում, Դիլիջանում, Գյումրիում։ 3-4 անգամ թանկացել են նաև Հյուրանոցի համալները։ 2021 թվականի հունվարի 1-ից հանրակրթական ուսումնահաստատությունների մանկավարժներն ու սովորողներն օգտվում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի հրամանով հաստատված հանրակրթական պետական ուսումնական հաստատությունների մանկավարժներին և դպրոցահասակ երեխաներին տրանսպորտային ծառայությունների դիմաց փոխհատուցումից։ 2021 թվականին փոխհատուցման կարգից օգտվել են 5030 մանկավարժ և 2769 դպրոցահասակ սովորող։ Փոխհատուցվող տրանսպորտային ծառայությունների ծախսը կազմել է 401,578,000 դրամ։ 2022 թվականի առաջին կիսամյակում կարգից օգտվել են 5,096 մանկավարժ և 2,492 սովորող։ Ծախսը կազմում է 188,365,000 դրամ։ Այսինքն պետական աջակցության այս ծրագրից տարեկան միջին հաշվով օգտվում է մոտ 7,500 քաղաքացի։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն 2022 թվականի հունվար-օգոստոս ամիսներին Հայաստանում արտադրվել է 14,629,000 լիտրից ավելի կոնյակ։ Հիշեցնենք, որ 2021 թվականին Հայաստանում արտադրվել է 46,696,000 լիտրից ավելի կոնյակ, ինչը նախորդ տարվա ցուցանիշը գերազանցում է 19,2%-ով։ 2020 թվականին կոնյակի արտադրությունը նվազել է 9,9%-ով, իսկ 2019 և 2018 թվականներին արտադրությունն աճել է համապատասխանաբար 41,5%-ով և 2,5%-ով։ Իդեպ 2022 թվականի սկզբից վիճակագրական կոմիտեն փոխել է կոնյակի արտադրության չափման միավորը, լիտրից անցում է կատարվել 100% սպիրտի լիտրի, այդ պատճառով նախորդ ժամանակահատվածների հետ համեմատություն չի արվում։ Բելարուսը հետաքրքրված է Ծաղկաձորի մարզաբազայով։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի հետ հանդիպմանն ասել է Բելարուսի սպորտի և զբոսաշրջության նախարար Սերգեյ Կովալչուկի գլխավորած պատվիրակությունը։ Հանդիպման ընթացքում Վահան Քերոբյանը նշել է, որ Հայաստանում ակտիվորեն են զարգանում լեռնադահուկային զբոսաշրջությունը, այս համատեքստում ներկայացնելով Myler Mountain Resort լեռնադահուկային համալիրի կառուցման ներդրումային խոշոր ծրագիրը։ Նախարարն անդրադարձել է նաև Հայաստանում մեկ այլ լեռնադահուկային հանգստավայր հանդիսացող Ջերմուկ քաղաքին։ Կողմերը պայմանավորվել են ավելի հանգամանորեն ուսումնասիրել զբոսաշրջության ոլորտում երկու երկրների ներուժը։ Սուվերեն ֆոնդերի միջազգային ֆորումը Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդին անիֆին շնորհել է ասոցացված անդամի կարգավիճակ։ Լոնդոնում տեղակայված Սուվերեն ֆոնդերի միջազգային ֆորումը սուվերեն պետական ֆոնդերի ամենահեղինակավոր կազմակերպություններից է, որին անդամակցում է 40 երկրի պետական սուվերեն ֆոնդ։ Այս տարի Հայաստանի հետ ասոցացված անդամի կարգավիճակ են ստացել Մալթայի և Մավրիտանիայի սուվերեն ֆոնդերը, իսկ Ինդոնեզիայի սուվերեն ֆոնդը դարձել է լիիրավ անդամ։ Անդամակցությունը շնորհվում է մինչև 3 տարի ժամկետ հետով ստեղծված վախփուլում գտնվող սուվերեն ֆոնդերին։ Ասոցացված անդամություն ընդունելով ֆոնդը կամավոր պարտավորություն է ստանձնում աշխատել սուվերեն ֆոնդերի միջազգային ֆորումի կողմից ստեղծված Սանտիագոյի սկզբունքները ներդնելու ուղղությամբ։ Սանտիագոյի սկզբունքներն այս ոլորտում թափանցիկ և հաշվետու գործելավոճի ամենահայտնի կամավոր սկզբունքներն են։ ԱՄՀ ղեկավար Քրիստալինա Գյորգևնան աշխարհի քաղաքական գործիչներին կոչ արել համաձայնեցված գործողություններ ձեռնարկել վտանգավոր նոր նորմայից խուսափելու համար, քանի որ համաշխարհային ռեցեսիայի ռիսկերն աճում են կրկնվող տնտեսական ցնցումների պատճառով։ Նրա խոսքով շատ կարևոր է կայունացնել համաշխարհային տնտեսությունը լուծելով ամենահրատապ խնդիրները՝ ներառյալ անզուսպ գնաճը։ Նա նախազգուշացրել է, որ գործընթացը ցավոտ կլինի, և եթե կենտրոնական բանկերը գների ճնշումը թույլատնելու համար գործեն չափազանց ագրեսիվ, դա կարող է առաջացնել ձգձգվող տնտեսական անկում։
կրիպտոարժույթների շուկան վերջին 3-րդ երամսյակում կորցրել է 428.7 միլիոն դոլար հակերային հարձակումների, խարդախ սխեմաների եւ էքզիտ սկամերի պատճառներով։ Հայտարարված գումարից մոտ 399 միլիոն դոլարը կորել է հակերային հարձակումների պատճառով եւս 29.8 միլիոն դոլար գողացվել է 9 խարդախ սխեմաներով։ Չնայած մեծությանը կորուստների չափը զգալիորեն ցածր է, քան 2021 թվականի 3-րդ երամսյակում։ Այնուհետև չարագործները գողացել են ավելի քան 1.1 միլիարդ դոլար։ Անցած երամսյակի ամենամեծ միջադեպերը եղել են հարձակումները Norman Bridge-ի Cross Chain կամրջի վրա եւ Defi շուկայական արտադրող Wintermute-ը։ Միայն այս երկու նախագծերը 3-րդ երամսյակում կազմել են վնասների մոտ 79.85%-ը։